Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրամյանը, բարի երեկո։ Սկսենք օրվա գլխավոր թեմայից, Ինքայլը խմբակցությունը, ինչպես եւ հայտարարել էր առաջին ընթերցմամբ, չընդունեց ՍԴ նախագահի եւ դատավորների պաշտոնավարումը դադարեցնելու մասին իր ներկայացրած նախագիծը։ Այն չընդունվեց 36 դեմ եւ 87 ձեռնպալ ձայներով։ Դեմը քվեարկել են դիմադիր Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունները։ Այնուհետեւ խորհրդարանն անցել է Սահմանադրական փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու հարցին, որն էլ ընդունվել է 88.15 դեմ ձայնով։ Լուսավոր Հայաստանը քվեարկել է դեմ, իսկ Բարգավաճ Հայաստանը քվեարկությանը չի մասնակցել։ Իսկ մինչեւ այդ բուրըն քննարկումներից հետո օրվա ավարտին խորհրդանում է եղել վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել արտահերթ ելույթով։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն արտահերթ նիստը բացեց ու հայտարարեց փակված։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նիստի օրակարգում այլևս հարց չի մնացել, նիստը համարվում է փակված։ Իսկ օրակարգում Սահմանադրական դատարանի նախագահի ու անդամների պաշտոնակությանը վերաբերող նախագիծն էր։ Ազգային ժողովի նախագահը հայտարարեց, որ առավոտյան նախաձեռնողը նոր համանման ոչ բովանդակային փոփոխություններով նախագիծ է դրել շրջանառության մեջ, և ֆրակցիան կրկին միջնորդել է հրավիրել ազգային ժողովի խորհրդի արտահերթ նիստ։ Նիստն այսքանով հայտարարվեց փակված, դահլիճում ծիծաղ լսվեց ու աղմուկ բարձրացավ։ Հետո Վլադիմիր Վարդանյանը բացատրեց. Խնդիրը տեխնիկական է։ Տեխնիկական խնդիրները կարող են վերաբերել, օրինակ, չգիտեմ, ժամկետին, ստորագետին, բութին։ Վարդանյանի խոսքով հակասահմանադրական տարեր նախագծում չկան, Էդմոն Մարուկյանը կարծում է ներկայացված փաթեթը, ինչքան էլ շտկեն, չի կարող շտկվել։ Դրա էությունն է հակասահմանադրական Մարուկյանը խորհրդարանից դիմեց Հրայր Թովմասյանին։ Հրայր, գնա, հրայր, հեռացի, նայեմ ես ինձ հրայր, գնա այ աղբեր, չես տենում ինչ են անում։ Գնա թող ես ժողովուրդ հանգիստ ապրի։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարը արտահերթ նիստի չեղարկումը որակեց տարօրինակ։ Նվազագույնը տարօրինակ է, որովհետև կարծում եմ, եթե իրականում տեխնիկական խնդիր էր, ապա բավականին ժամանակ ունեին այդ տեխնիկական խնդիրները լուծեին և ի վերջո այս զավեշտալի իրավիճակը պարզապես չստեղծվեր։ Նիստից հետո օրակարգում ընդգրկվեց մեկ հարց սահմանադրության փոփոխությունները։ Համահեղինակների թիվը փոխվեց 37-ը դարձավ 44։ Էդմոն Մարուկյանն ու Միքայել Մելքումյանը ճիշտ ճանապարհով գնալու կոչ արեցին։ 71-րդ հոդված կարող եք նայել։ Ասում է, որ կարող է ազգային ժողովի քննարկման ներկայացնել հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ գլխադասային հանձնաժողովը։ Դրությունը ստանալուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում ազգային ժողովի նախագահը նշանակում է գլխադասային հանձնաժողով եւ Սահմանադրության փոփոխությունների նախագիծը աշխատակարգով սահմանված կարգով դնում է շրջանառության մեջ։ Եզրակացություն այո չի հասցրել տալ գլխադասային հանձնաժողովը, որովհետեւ նախաձեռնողը արտահերթ նշանակել է մինչև նիստը։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը 20 րոպե ընդմիջում է վերցնում։ Ընդմիջումից հետո ամբիոնին մոտեցավ Վահագն Հովակիմյանը, ներկայացնելով նախագիծը պատգամավորը նշեց. Առաջարկվում է սահմանադրության մեջ ամրագրել հետևյալը. մինչև սահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված սահմանադրական դատարանի նախագահի եւ անդամների պաշտոնավարումը դադարում է։ Միևնույն ժամանակ Հովակիմյանը ընդգծեց, իմ քայլն առաջին ընթերցմամբ չի ընդունելու այս նախագիծը։ Ազգային ժողովին տրված լիազորությամբ առաջարկելու է քվեարկության դնել այս նախագիծը համաժողովրդական հանրաքվեի ներկայացնելու մասին որոշումը։ Որ ասում եք սահմանադրական դատարանի անդամների վրա ճնշում է գործադրվել, ես իհարկե հարգելով ձեզ եւ ընդհանրապես ին բոլոր գործընկերների ասացին վերաբերելով հավաստիության կանխավարկածով, բայց խնդրում եմ, որպեսզի հանրության համար որոշակյություն լինի, մենք կարող ենք ասել կոնկրետ որ դատավորի նկատմամբ կամ որ անդամի նկատմամբ ով Եվ ինչպիսի ճնշում է գործադրել։ Լուծումը, որ կարող եք այստեղ տալ դուք 0.8%։ Ինչու եք տանում Բարթում ժողովրդի վրա եւ ժողովրդում ուղարկում տեղամասներ դրանից բխող հետևանքներով։ Ձեր նշած են տարիներին, երբ որ ես իրավապաշտպան էի, ընդհանուր իրավասության դատարաններում մարդկանց քաղաքական հետապնդման էին ենթարկում, կալանավորում, բանտարկում, նվաստացնում, նսեմացնում եւ այդ դատարանների հետ կապված ոչ մի բան դուք չեք անում։ Սահմանադրական դատարանը իր էությամբ իր քաղաքական գործունեության որոշ անդամների զբաղված է բարեփոխումները խանգարելով եւ այդ բարեփոխումները հնարումներս, այսպես են կանգնեցնելով։ Իմ քայլի այս քայլն արդյոք բխում է պետական շահից, հետաքրքրվեց Միքայել Մելքումյանը։ Երբ որ փաթեթը դուք ներկայացրել եք ազգային ժողովի նախագահային, այնտեղ պետք կլինի նաեւ ՍԴ դիմելու մասին ազգային ժողովի, եթե կա, ասեք կա, եթե չկա, մենք իմանանք, այսինքն կա թե չկա։ Այս համանդրական դատարանը, այս կազմը որ կա, այս ճգնաժամը որ ստեղծել, ինքն է ստեղծել։
Հարցերը զեկուցողին սպառվեցին, ելույթի հերթագրվեց 45 պատգամավոր մեծամասնությունը իշխանությունից։ Եթե որևիցե բան տեսնում եք հակասահմանադրական, 132 հոգի մարդ եք քվեարկեք դեմ, կամ կգնա օրենքը սահմանադրական դատարան, այնտեղ կասեմ, որ սահմանադրությանը հակասում է։ Լավ եք անում, որ պայքարում եք։ Մեկի դեմ պայքարեք, 100-ի դեմ պայքարեք, 1000-ի դեմ պայքարեք։ Այ մարդ, բայց օրենքով պայքարեք։ Եվ որ քիչ առաջ հարց եք տալիս, չեք կարում մեծամասնությունը ինչի՞ն մեջ ժողովրդին խառնում սրան։ Որովհետև ժողովուրդը պետք է որոշելի։ Նախորդ իշխանությունները ուզում են տանել փակուղի, ուզում են տանել քաղաքացական պատերազմի, որի գնահատականը էլի պետք է ժողովուրդը տա, որտեղ ժողովուրդն է մեզ։ Մենք ժողովրդի ձայնով ենք ստեղ, դուք էլ, բոլորս էլ։ Ես ոչ մեկի չեմ ուզում վիրավորել։ Մենք ժողովրդի ձայնով ենք ստեղ։ Իմ քայլականներն ասում են, զարմացած են այն հակընդդեմ հայտարարություններից, թե հանրակվեն ճիշտ որոշում չէ, այն դեպքում, երբ հաճախ են շահարկում ժողովրդի կարծիքի հետ հաշվի նստելու հանգամանքը։ Ընդդիմությունն էլ պնդում է, դա կարող է տեղի ունենալ միայն սահմանադրական դատարանի գնահատականից հետո։ 60 օր պետությունը քարոզարշավի մեջ եք մտցնում, որ ինչ անեք, հարցրեց Էդմոն Մարուկյանը։ Դուք գիտեք, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ընտրություններ են սպասվում։ Դուք գիտեք, որ այդ ընտրությունների նույն ֆոնին այս պրոցեսի մեջ եք մտցնում իմ այլ Հայաստանի Հանրապետությունը, որ ինչ անեք Հրայր Թոմասյանի համար։ Պարոն Մարուկյան, իսկ դուք ոնցորդ է արդեն հավակնում եք ոչի շտաբի ղեկավարը լինելու, շնորհավորում եմ ձեզ։ Այնուհետև խմբակցությունների անունից ելույթներն էին։ Մենք էլ ենք շահագրգռված անդրադառնալ, որովհետև ժողովրդի քվեն դա ամեն ինչից վեր է։ Իսկ ինչի՞ չէր կարելի մի քանի ամիս առաջ սահողարկել միջազգային կառույցներ փորձակնության և գրագետ փաստաթուղթ ունենալ։ Իսկ ով է ասում, որ մենք մտահոգված չենք, որ համազեկուցողները, որոնց հետ նաև ես եմ հանդիպել, ինչ որ բան են գրել, կամ ասենք, ուրեմն Վենետիկի հանձնաժողովը, դրանք հենց այնպես բաներ չեն։ Մենք պետք է հաշվի նստենք։ Սա գրագետ վարվելու ձև է։ Այո, հեղափոխությունից հետո պետք է անթերի գործել։ Հենց հեղափոխության գներից, իմաստներից, կարևորագույններից մեկն էլ նա, որ անթերի։ Եվ ես մի հետարքիր առաջարկ ունեմ, այսպես դիմում եմ քաղաքական մեծամասնությանը, երևի կարձագանքեն կտեսնենք, որ այո, մենք շահագրգռված ենք հանրակրվեի գաղափարի մեջ, բայց եկեք 24 ժամ, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը պատրաստ է 24 ժամ դուրս չգաս տեղից, միջև այդիմ ասած ընդհացակարգային գրագետ իրավական լուծումները միասին կտնենք։ Խնդրեմ, առաջարկենք անում, գնացեք այս հարցը քննարկեք, ձեր եզրափակիչ ելույթներում արձանագրեք, եթե մենք կտնենք իրավական գրագետ լուծումներ կամ նաև միջազգային կառույցներին դիմելու սցենարը միշտ հանդրակվե, դրա մեջ կմտի, խնդրեմ, եկեք քննարկենք ով ադեմ, որ ժողովրդի կարծիքը հայտնվի, որտեղ դա ամեն ինչից բարձր եմ դասում։ Հարգելի գործընկերներ, եթե մենք չենք գտնում միասին լուծում, Բարգավաճ Հայաստանը չի կարող կիսել այս ընթացակարգերով այս օրինագծի քաղաքական պատասխանատվությունը։ Նման կարգավորումները չեն կարող դրվել, հանրակրվեի ուղակի չեն կարող։ Դա նույնն է, որ հանրակրվեի դնենք, օրինակ ասենք, մարդիկ իրենց տեսակետն ու կարծիքը թող արտահայտեն մահապատժի վերաբերյալ, նմանատիպ կարգավորում է։ Մենք ձեզ հետ միասին որոշենք, որ ժողովուրդը, որը բարձրագույն իշխանության կրողն է, որոշի արդյոք Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի մահապատիժ, թե ոչ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 86-րդ հոդվածը եւ որևէ ընդհացակարգ չի կարող մեկնաբանվել եւ կիրառվել այնպես, որ հակասի սահմանադրության ոգուն եւ սահմանափակի դրա հիմնակարը հանդիսացող ժողովրդաիշխանության իրացումը։ Այսպիսով, Սահմանադրության փոփոխությունների նախագիծը ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ չընդունվելու դեպքում անհրաժեշտ է երաշխավորել այդ նախագծով կարգավորվող հարցերի լուծմանը ժողովրդի անմիջական մասնակցությունը նախագծերը հանրակրվեի դնելու միջոցով։ Մինչ քվեարկությունը արտահերտ ելույթով հանդես եկավ Նիկոլ Փաշինյանը, վարչապետը կարծում է, որ գործող սահմանադրությամբ գործարք է կնքվել Սերժ Սարգսյանի ու Հրայր Թովմասյանի միջև։ Նոր սահմանադրությամբ վերածված է այն աննորմալ պրակտիկան, երբ մարդ կարող է 35 տարի լինել սահմանադրական դատարանի անդամ։ 1996, 1998, 2003, 2008, 2013 թվականների նախագահական ընտրություններում Սահմանադրական դատարանը դարձել այն գործիքը, որով ժողովրդին թույլ չի տրվել իրացնել երկրում իշխանություն ձևավորելու իր իրավունքը։ Որովհետև Սահմանադրական դատարանը ամեն անգամ պլշած աչքերով իրեն նայող Հայաստանի Հանրապետության քաղաքացուն բացատրել է, որ ինքը, այսինքն քաղաքացին, չի կարող երկրում իշխանություն ձևավորել, որովհետև դա հակասում է իրավակիրառ պրակտիկայի նախադեպային
տրամաբանության հատուկ մասի սանկցիոն կանխավարկանցի կոնվենցիոնալ զսպման անհրաժեշտությանը։ Եթե ոչինչ չփոխենք վարչապետի խոսքով, երազանքի սահմանադրական դատարան կունենանք ամենաշուտը 2035 թվականին։ Մենք այս ընթացքում գտնվել ենք կիսանախագահական համակարգից խորհրդանական համակարգի անցնելու տարանցիկ փուլում։ Գուցե պարզապես չենք հասցրել ունենալ երազանքի սահմանադրական դատարան։ Երբ կունենանք երազանքի սահմանադրական դատարան, որը չի լինի քաղաքական մի խմբավորման կրենկի տակ, կունենանք, թե չենք ունենա սահմանադրական այդպիսի դատարան։ Այո, կունենանք, բայց եթե որևէ բան չփոխենք, կունենանք ուշադրություն 2035 թվականին։ Կրկնում եմ, եթե ոչինչ չփոխվի, եթե ոչինչ չփոխենք, այդպիսի սահմանադրական դատարան կունենանք ամենաշուտը 2035 թվականին։ Ինչու? Որովհետև գործող սահմանադրության անցումային դրույթները գրելիս նախկին ՀՀԿ-ական իշխանության ներկայացուցիչները այնպիսի ձևակերպումներ են տվել, որ հին, այն հին ու մեզ հայտնի սահմանադրական դատարանը շարունակի գործել հնարավորինս երկար։ Մի շարք սահմանադրական մանիպուլյացիաների բերումով սահմանադրական դատարանի եւ նրա նախագահի կողմից յուրացվել է Հայաստանի ժողովրդին պատկանող իշխանությունը, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Բայց կա մեկ այլ ոչ պակաս կարևոր դրվակ։ Հրայր Թովմասյանը սահմանադրության գործող տեքստում առնվազն սահմանադրական փոփոխությունների հարցում սահմանադրական դատարանին ավելի մեծ լիազորություն է վերապահել, քան վերապահված է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որը մեր երկրի իշխանության բարձրագույն կրողն է։ Խնդիրն այն է, որ ըստ գործող կարգավորման սահմանադրության մեջ հնարավոր չէ փոփոխություն անել առանց սահմանադրական դատարանի թույլ տվության։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարող է ցանկանալ որևէ բան փոխել սահմանադրության մեջ, բայց սահմանադրական դատարանը թույլ չտա այդ դրդումը համարելով հակասահմանադրական։ Ընդ որում, ոչ ոք ոչ մի տեղ չի կարող վիճարկել սահմանադրական դատարանի այդ դիրքորոշումը։ Բուրն քննարկումից հետո այս գումարման թերևս ամենասկանդալային նախագիծը դրվեց քվեարկության, որոշումը չընդունվեց, իմ քայլը քվեարկե ձեռնպա ԲՀԿ-ն ու ԼՀԿ-ն դեմ։ Այնուհետև խորհրդարանն անցավ սահմանադրական փոփոխությունների նախագիծը հանրակրկվեի դնելու հարցի քննարկմանը, Մարուկյանն ասաց, նախագծին դեմ են քվեարկելու։ Ինձ ամենաշատը անհանգստացնում է եւ վտանգավոր է թվում ձերային մոտեցումը, որ դուք ի սկզբանե արդեն այս ամբյոնից սպառնում եք մեզ, այն ուժերին, որոնք կարող են իրավական ճանապարհով վիճարկել այսօրվա որոշումները, պարոն վարչապետ։ Դուք ասում եք, այն ուժերը, գրել եմ, որոնք իրավական ճանապարհով կամ այլ կերպ այնպես կանեն, որ հանրակրկվեն չլինի, նրանք կայտարվեն հակապետական ուժեր։ Այս մեկ, երկրորդը, ասում եք, այն ուժերը, որոնք կաջակցեն այս պրոցեսին, նրանք կհամարվեն ազգի նվիրյալներ։ Այո, դուք հաստատեցիք։ Այսինքն, կներեք, պաստորեն, դուք եք որոշում, ովքեր են հակապետական ուժերը ու ովքեր են ազգի նվիրյալները։ Մենք էս ուր ենք գնում, պարոն վարչապետ։ Դա սա է ժողովրդավարություն է ձեր երազած։ Այո։ Մինչ քվեարկությունը բարգավաճ Հայաստանը 20 րոպե ընդմիջում վերցրեց, այնուհետև Միքայել Մելքումյանը տեղեկացրեց, ԲՀԿ-ն չի մասնակցի քվեարկությանը։ Հարգելի գործընկերներ, քիչ առաջ հրապարակվել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի Հայաստանի հարցով համազեկուցողների ուղերձը, ուղված մեզ բոլորիս, առայն որ հորդորում են շուտափույթ այս փոփոխությունների նախագիծը ուղարկել Վենետիկի հանձնաժողով, որպեսզի արագացված կարգով ստացվի համապատասխան եզրակացություն, այնինչ որ ես իմ ելույթում խմբակցության անունից ասում էի, իհարկե դա պետք է անել, բայց մենք նորից անդրադառնանք իմ հնչեցրած այն դրույթին, որ մենք առաջարկենք հնչեցրել չգնալ դահլիճից այնքան ժամանակ, մինչև միասին այս իրավական ընդհացակարգերից լուծում գտնենք։ Սա հստակ է, մենք չենք կարող, արդեն ասացի, քաղաքական պատասխանատվություն կրել դրա համար, ուստի բարգավաճ Հայաստան խմբակցությունը չի մասնակցի քվեարկությանը։ Խորհրդարանական մեծամասնության ձայներով նախագիծն ընդունվեց, սահմանադրական փոփոխությունների հարցը կդրվի հանրակրկվեի։
Իզաբելա Հովանեսյան, Նաիդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Շարունակում ենք թողարկումը։ Սահմանադրական փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու մասին ազգային ժողովի որոշումը չի ուղարկվի սահմանադրական դատարան, այն կուղարկվի հանրապետության նախագահին ստորագրման։ Լրագրողների զրույցում էլ ասել է Իմքայելը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովի Հայաստանի հարցով համազեկուցողները կոչ են անում Հայաստանի իշխանությանը սահմանադրական փոփոխություններ նախատեսող նախագծերի վերաբերյալ հնարավորինը շուտ ստանալ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը։ Առաջարկվող փոփոխությունները կարող են երկարաժամկետ բացասական հետևանքներ ունենալ սահմանադրական հաստատությունների գործունեության վրա։ Այս համատեքստում, ինչպես նաև հաշվի առնելով այս առնչությամբ բարձրացված որոշ հարցեր, կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին հնարավորինս շուտ դիմել Վենետիկի հանձնաժողովին և ստանալ Եվրոպայի խորհրդի փորձագիտական մարմնի կարծիքը։ Հանձնաժողովի կարծիքը, որը կարող է ստացվել հրատապ ընթացակարգով, կարծում ենք արժեքավոր կլիներ շահագրգիռ կողմերի, այդ թվում Հայաստանի ընտրողների համար, եթե հարցը դրվելու է հանրաքվեի, նշված է համազեկուցողների հայտարարության մեջ։ ՍԴ նախագահ Հրայր Թոմասյանն էլ սահմանադրական դատարանի հիմնադրման 24-ամյակի արդիվ կազմակերպել է ընդունելություն, որի ընթացքում հանդես է եկել ելույթով։ Բոլոր ժամանակներում սահմանադրական դատարանը եղել է մեր պետության կայացման հիմքում, իր որոշումներով գործունեությամբ նպաստել երկրում ժողովրդավարության և իրավական պետության կայացմանը, ասել է Հրայր Թոմասյանը։ Նրա խոսքով ՍԴ-ն ամեն ինչ արել է երկիրը ցնցումներից, բախումներից զերծ պահելու համար։ Երևի մի քանի 100 մետր այն կողմ, տեղի ունենում մի պրոցես, որի երևի գնահատականը պատմությունը վստահ ենք կտար, և ես այսօր ընդհանրապես չեմ ուզում այդ ամբողջին անդրադառնալ։ Բայց այն մասը, որը հիմա երևի ստացալով ասեմ, կարծում եմ կարևոր է որպես արձանագրում և մեր ապագա անելիքների, որտեղ խուսով եմ, որ սա մի միջոց է, մի առիթ է, որպեսզի մենք կարողանանք այդ գնահատականը տալ ու անցնել առաջ։ Նախագահ Արմեն Սարգսյանը չի ստորագրել հունվարի 22-ին ազգային ժողովի ընդունած քրեական դատավարության օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին և բանկային գաղտնիքի մասին և օրենքում լրացում կատարելու մասին օրենքները, քանի որ դրանք առերևույթ խնդրահարույց են սահմանադրականության տեսանկյունից, տեղեկացում է նախագահի աշխատակազմի հասարակության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունը։ Հանրապետության նախագահ համապատասխան իրավական հիմնավորումներով և փաստարկներով դիմել է սահմանադրական դատարանին դրանց սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու խնդրանքով։ Անցնենք կառավարության նիստին, որի մեկնարկին վարչապետ Նիկոլ Փաշինյան անդրադարձել է քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանի ձերբակալությանը։ Սա անձնական վիրավորանք է իմ Հայաստանի ժողովրդի 2018-ին տեղի ունեցած Թավշյա հեղափոխության արժեքների հասցեին, ասել է վարչապետը և հավելել. նման վիրավորանք հասցրած անձինք պետք է ենթարկվեն խստագույն պատասխանատվության։ Իսկ կառավարության նիստի օրակարգում էր համայնքների խոշորացման հարցը, իշխանությունը տևական ժամանակ դադարեցրել էր գործընթացը, սակայն հիմա որոշել է շարունակել, ասել է վարչապետը։ Կաշառք ստանալու կասկածանքով ձերբակալված քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանի մասին անդրադարձով մեկնարկեց կառավարության հերթական նիստը։ Տխուր է, որ Հայաստանի դրոշի և զինանշանի ներքո և ժողովրդի անունից գործող Պաշտոնյան կարող է ձեռքը երկարել կեղտոտ գործարքի համար, ասում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա անձնական վիրավորանք է իմ հասցեին և սա վիրավորանք է Հայաստանի Հանրապետության ժողովրդի հասցեին և սա վիրավորանք է 2018 թվականի Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության արժեքների հասցեին։ Նման վիրավորանք հասցրած անձինք պետք է ենթարկվեն խստագույն պատասխանատվության, վարչապետի դիտարկումն է, հիշեցումը նույնն է։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կար որևէ մեկը, որ կասկածում է կոռուպցիան արմատախին անելու մեր կամքին և վճռականությանը, հույս ունեմ, որ այդ մարդիկ հասկացան, որ ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան նրանք կարող են պատկերացնել։ Բավրայի Մաքսակետում անցած գիշեր բացահայտվել է մաքսանենգության խոշոր դեպք, որում ներգրավված են մաքսային ծառայության մի շարք աշխատողներ։ Վարչապետի ռեակցիան նորից նույնն է։ Եթե որևէ մեկին թվում է, թե մենք այստեղ հրապարակային տեսախցիկների առաջ մի բան խոսում ենք, իսկ աշխատասենյակներում անում ենք բոլորովին ուրիշ բան, այդ մարդիկ ուղղակի չարաչար սխալվում են։ Կառավարությունը հերթական անգամ ընկերություններից մեկին հարկային արտոնություն տվեց։ Այս համատեքստում վարչապետ Փաշինյանը նկատեց, որ որոշ ընկերություններ չարաշահում են նման արտոնությունները։ Այս արտոնություններից օգտվող ընկերություններ կան, որոնց շրջանառության մեջ հենց այս արտոնյալ հումքի վաճառքը ուրիշ ընկերություններին ավելի մեծ ծավալներ է ապահովում դրամաշրջանառություն և գործունեություն, քան արտադրանքի ծավալը։
Օրակարգային է այնպիսի միջոցների կիրառումը, որոնք ընկերությունների պարտավորությունները չկատարելու դեպքում հնարավորություն կտան այս արտոնությունները հետ կանչել։ Մենք այսօր այնպես չի, որ ամեն ինչ ունենք եւ պետքա իրականացնենք։ Մենք մեր անելիքը գիտենք, բայց եթե ուզում ենք, որ հսկողությունը լինի հասցեական ու պատշաճ եւ նաեւ պետք գնահատականները լինեն ճիշտ, մենք պետքա փոփոխություններ անենք իրավական ակտերում։ Կառավարությունը սպանդանոցների կառուցման հետ կապված նոր որոշում ընդունեց եւս մեկ ֆինանսավորման գործիքի առաջարկում։ Շարժական սպանդանոցների ֆինանսավորում, միս տեղափոխող մեքենաների եւ մոդուլային սպանդանոցների կառուցման համար ֆինանսավորում։ Այդ բնակավարում գործող կազմակերպությունները կարող են մինչև 8 տարի ժամկետով 11%-ադրույքով ֆինանսավորվելու դեպքում 7%-ի չափով սուբսիդավորվել կառավարության կողմից հատկացվող աջակցության միջոցներից։ Համայնքների խոշորացումը շարունակվում է, կառավարությունը հավանություն տվեց խոշորացված համայնքներն ստեղծվելու Լոռիում եւ Տավուշում։ Կմիավորվեն Լերմոնտովո եւ Անտարաշեն գյուղերը, մյուս խոշորացվող համայնքը Իջևանն է։ Կառավարության մեկ այլ որոշմամբ հանրային հեռուստաընկերությունը գովազդ հեռարձակելու իրավունք կստանա։ Գործադիրի հավանություն տվեց օրենսդրական նախաձեռնությանը։ Հասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ես այն մարդն եմ, որը պայքարելու է նրա դեմ, որ հանկարծ վերադարձ անցյալ ինչը լինի։ Տպագիր լրատվամիջոցների խմբագիրների հետ հանդիպմանն էլ հայտարարել է Արթուր Վանեցյանը, որը նոր քաղաքական ուժ է ստեղծում։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել ներքաղաքական հարցերի վերաբերյալ։ Մասնավորապես ասել է, որ մարտի 1-ի գործի այսօրվա քննությունը չի նպաստում 10 զոհերի սպանությունների բացահայտմանը եւ ավելացրել, որ ճիշտ կլիներ, որ Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցը վերանայվեր։ Լրագրողները նաև հետաքրքրվել են ԱԶՏ տնօրեն Աշխատած Շրջանում Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնարարականներ եղել են կոնկրետ քաղաքական դիմախոսների վերաբերյալ։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը շուտով քաղաքական կուսակցություն է գրանցելու կենտրոնամետ աջ ուղությամբ։ Կարծում է, կեղծորակարգ է այն թեզը, թե գործող իշխանությունների այլ ընտրանքը նախկիններն են։ Վերադարձ անցյալին երբեք չի լինելու։ Ես այն մարդն եմ, որը պայքարելու է դրա դեմ, որ հանկարծ վերադարձ անցյալին չլինի։ Վանեցյանն ասում է, որ պետական հեղաշրջում անելու ցանկություն չի ունեցել հրաժարականի համար, չի ափսոսում, ափսոսում է միայն բազմահազարանոց մարդկանց հույսերը արդարացնել չկարողանալու համար։ Ես Նիկոլ Փաշինյանին հրաժարականից առաջ, առավել ևս հրաժարականից հետո ոչինչ պարտք չեմ։ Գեներալը վարչապետի հետ իր անձնական եւ աշխատանքային զրույցները չի բացահայտում։ Անդրադառնում է հարցին, թե եղել են արդյոք հանձնարարություններ, որոնք կատարման ենթակա չեն եղել։ Բազմիցս վարչապետը հրապարակայնորեն տվել է մեզ այնպիսի հանձնարարություններ, որոնք ուղղակի կատարման ենթակա չեն եղել։ Օրինակ, կառավարության նիստին վարչապետը ասում է. Հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը ստուգել գազալցայականների ՀԴՄ կտրոնները։ Հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը տեղորոշել Սևազգեստ մարդկանց, որոնք զինված շրջում են քաղաքում, չգիտեմ ինչ Սևազգեստ մարդիկ, ինչ զինված մարդիկ։ Թող դավաճան պիտակավորումից վախենան բոլոր նրանք, ովքեր շատ կարճ ժամանակ հետո սթափվելու են եւ ասելու են, որ չենք հասկացել, թե ինչ են անում։ Հայտարարում է ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը եւ առանց անուններ տալու նշում, խոսքը վերաբերում է այն շրջանակին, որն այսօր իշխանության մեջ է։ Դավաճան կոչվելու գնահատականից թող վախենան նրանք, ովքեր դավաճանեցին հեղափոխության գաղափարներին։ Ըստ Վանեցյանի, մարտի 1-ի գործի այսօրվա քննությունը չի նպաստում 10 զոհերի սպանությունների բացահայտմանը։ Քոչարյանի խափանման միջոցն էլ պետք է վերանայվի։ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը կալանավորումը ընտրված է սխալ եւ նա երբևիցե որևէ իր քայլով չի ցույց տվել, որ խուսափում է քննությունից։ Վանեցյան խմբագիրներ հանդիպման հարցերի զգալի մասը նախկինների հետ կապերին էին ուղղված։ Սերժ Սարգսյանին անձամբ չեմ ճանաչել։ Երբեք իր հետ չեմ հանդիպել։ Նույնը վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին։ Վերջին անգամ հանդիպել եմ Միքայել Մինասյանի հետ ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակ։ Նիկոլ Փաշինյանի գիտությամբ եւ հանձնարարությամբ։ Իսկ ինչ հանձնարարությամբ։ Բովանդակության մասին գիտեն 3 հոգի, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ես Եվ ևս երկու հոգի, որոնք այսօր իմ քաղաքական թիմից չեն։ Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնարարականներ կոնկրետ եղել են Սերժ Սարգսյանի վերաբերյալ
Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, Հրաչ Թովմասյանի վերաբերյալ, Միքայել Մինասյանի վերաբերյալ եւ այլ քաղաքական, այսպես ասած, անդիմախոսների վերաբերյալ։ Հանձնարարականը եղել է հետեւյալը, որ անկախ նախկինում զբաղեցրած պաշտոնի, ներկայիս զբաղեցրած դիրքի, ցանկացած բոլոր նրանք, ովքեր խախտել են Հայաստանի Հանրապետության օրենքները, պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Սկանդալային գաղտնալսումը մի քանի խոսակցությունների մոնտաժված տարբերակ էր, ասում է Արթուր Վանեցյանը։ Ներկայացված է այնպես, որ տպավորություն ստեղծվի, որ ազգային անվտանգության ծառայության այն ժամանակվա տնօրենը ազդեցություն է ունեցել դատավորների վրա, մեղադրանք, որը Վանեցյանը կտրականապես հերքում է։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ գիշեր, ցտեսություն։